Այս վիդեոն ամբողջությամբ կլինի այն մասին, թե ինչպես Շուշանը, Կոլյան, Ագնեսը եւ Հայկը հայտնվեցին Հելսինկիում մասնակցելու մեդիա կոնֆերանսին։ Հարգելիներս, մենք հասանք Հելսինկի։ Ասեմ, ստեղ որ -6 աստիճան ցուրտ է հիմա, ձյունը։ Երեկոյան հասնելով Հելսինկի, մենք գնացինք հյուրանոց, տեղավորվեցինք, իսկ արդեն առավոտյան գեղեցիկ հագնվեցինք եւ ուղևորվեցինք դեպի կոնֆերանս։ Կոնֆերանսի ներկային բազմաթիվ մեդիամարտիկ Հայաստանից, Բելարուսից, Ադրբեջանից, Վրաստանից, Մոլդովայից եւ Ուկրաինայից։ Խոսել ենք ժամանակակից մեդիայից, օնլայն հարթակներից, ապա տեղեկատվությունից, ինչպես կանխել hate speech-ը, մի խոսքով ցենց շատ ու կարևոր թեմաներ են լինելու։ Երեխեք, ծնվելը։ Մոտոցիկլ են տալիս դիտ։ Հիմա մենք եկանք այս կոնֆերանս հոլնա, այնտեղ սփիքերներն են նստելու, Հայաստանի դրոշն եմ տեսնում։ Իսկ կոնֆերանսից հետո մենք գնացինք կառավարական այնտեղ ընտրելու։ Հեստր ասեցին արտգործ նախարարն ազանգի, ասում է պահանջում է ձեր պատկերը տոնածառի դիմաց։ Ճիշտ ասած, չգիտեմ ով է մեր նոր արտգործ նախարարը, բայց եթե նայում եք իմ բլոգը, կանենք հետո դին առաջացաբանը։ Եվ մենք բոլոր այնտեղ գտնվող հայերով իհարկե լուսանկարվեցինք տոնածառի մոտ, ու պետք է ասեմ, որ մեզ լուսանկարեց ադրբեջանցի մի լրագրող։ Stop, it's enough, you get too much on your shoulders, you bleed. Gonna protect you, I'm gonna fight all kind of monsters you fear. Whatever you want, I'll do everything, everything, everything that you need. Շորտ մի հատ փաստ Ֆինլանդիայի մասին, այստեղ բոլոր դռները, Գիտեք ինչ ծանր են, պրոստո չես կարում բացես, լուրջում ասում։ Քանի որ Հելսինկիում բավականին ցուրտ էր, մենք հագնում էինք այն ամենը, ինչ կար մեր ճամպրոկների մեջ։ Ու բացի այդ դրսում ցրտից բացի նաև ուշեղ քամի էր եւ մեր վիդեոները հիմնականում ունենում էին այսպիսի տեսք։ Ժողովուրդ, ստեղի տրանսպորտը, ուզեմ ասեմ, որ իդեալական է, ուղղակի աշխատում լուրջ, այն որ Google-ով համարը search ես անում, ման ես գալիս ավտոբուսի, ու այնտեղ գրում ես ասա մի րոպե 20 վայրկյանից, ինքը տեղում է, ինքը մի րոպե 20 վայրկյանից տեղում է, այն որ իդեալական։ Մենք արդեն ստեր ենք ավտոբուս, ու ես հենց նոր վճարեցի իմ աշխատավարձը, որ մենք գնանք այս ավտոբուսով, 4 եվրո ատոմս է ժողովուրդ։ Չտեր ենք, արա, 4 եվրո, 2000 դրամ տվել ենք ավտոբուսի համար։ Չեմ կարա ձեզ փոխանցեմ, թե ստեղ ինչ մտնորդա, որտեղ արև չկա, ցուրտ է, ստեղ 2 ժամ ա ցերեք, ոնց որ չգիտեմ։ Հեսա մութը կընկնի նորա բացվելիս։ Ուղղակի Երևանում արևը բացվում է, մենք արթնանում ենք։ Հա, ստեղ չի բացվում։ Հեսա դեռ պեչի։ Արևի մարդիկ, ուրախ ու երջանի։ Ուրեմն մենք եկել ենք շատ ստեղի Ուլեա կոչվում, ստեղի ամենամեծ կոմպանիաներից է, ոնց հասկացա մեդիայի, իրանք համատեցին իրանց BBC-ի հետ, բայց Ֆինլանդիայի ոնց որ։ Էս էլ իրանց BBC-ն է։ Ու հիմա մենք գնում ենք իրանց ստուդիա։ Ու ճիշտ է, մենք բաց թողեցինք իրանց ամենահետաքրքիր մասը, երբ որ իրանք խոսում են, իրանց պատմությունն են պատմում, բայց հիմա եկել ենք ստուդիա։ Մենք նրանց գործնականին ենք անցնում։ Այո, գնացինք ստուդիա։ Այստեղ morning show ստուդիան է, այնտեղ լուրերի տեղնա, ասեն չէ սիրուն այս կապույտն ու մշակագույն իրա հետ։ Ֆինները համարվում են աշխարհում ամենաերջանիկ ազգը, չէ՞։
Yeah! Ովքեր նայել են Եվրատեսիլը կհիշեն այս գեղեցկագույն կերպարներին, ովքեր հաղթեցին։ Չմոռանանք նաև, որ անդադար վիդեոներ նկարելու պատճառով մենք բաց ենք թողել մեր մետրոյի կանգառը և հայտնվել Հելսինկից բավականին հեռու։ Բարեբախտաբար հետո մենք կարողացանք հետ գնալ։ Իսկ թե ում պատճառով դա եղավ, մինչև այսօր հայտնի չէ։ Այսքանն էր մեր ճանապարհորդությունը դեպի Հելսինկի։ Չմոռանաք թողնել ձեր մեկնաբանությունները կոմենտների հատվածում և իհարկե բաժանորդագրվել ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա վիդեոները։